Հայաստանը 2017-ին զբոսաշրջությամբ 84-րդ մրցունակ երկիրն է ըստ համաշխարհային տնտեսական ֆորումի։ Եվ չնայած 2015-ի համեմատ մեր դիրքը բարելավվել է 5 հորիզոնականով, այնուամենայնիվ համարյա թե նույն միավորն ունենք։ Հայաստան 2016-ին 1.2 միլիոն զբոսաշրջիկ է ժամանել, և զբոսաշրջությունից Հայաստանը 2016-ին ստացել է 936 միլիոն դոլար հասույթ։ Ստացվում է յուրաքանչյուր զբոսաշրջիկ միջինը Հայաստան գալիս ծախսել է 785 դոլար։ Վրաստանը այս տարի 70-րդ հորիզոնականում է հանգրվանել։ Վրաստան 2016-ին Հայաստանի համեմատ կրկնակի շատ զբոսաշրջիկ է ժամանել 2.3 միլիոն մարդ, և հարևան երկիրը կրկնակի ավելի հասույթ ունի զբոսաշրջությունից։ Եվ եթե զբոսաշրջությունը Հայաստանի համախառը ներքին արդյունքի 3.8%-ն է ստեղծում, ապա Վրաստանի դեպքում այդ թիվը հասնում է համախառը ներքին արդյունքի 7.1%-ի։ Համաշխարհային տնտեսական ֆորումի 2017-ի գնահատականով Հայաստանը Վրաստանին զիջում է 14 ենթացուցիչներից 11-ի դեպքում։ Ակնհայտորեն զիջում ենք հետևյալ ցուցիչներով. զբոսաշրջության ոլորտի առաջնահերթությամբ Հայաստանը 71-րդ, Վրաստանը 41-րդ հորիզոնականում է։ Միջազգային հասանելիությամբ և բացությամբ Հայաստանը 95-րդ, իսկ Վրաստանը 66-րդ հորիզոնականում է։ Գնային մրցունակությամբ Հայաստանը 80-րդ, իսկ Վրաստանը 66-րդ դիրքում է։ Շրջակա միջավայրի կայունությամբ Հայաստանը 102-րդ, Վրաստանը 42-րդ հորիզոնականում է։ Մենք Վրաստանին գերազանցում ենք բնական ռեսուրսներով, չնայած Վրաստանում հատուկ պահպանվող վայրերն ավելի շատ են, բնական միջոցներն ավելի գրավիչ են գնահատվել, և Վրաստանը ինտերնետում ավելի փնտրվող է։ Հայաստանը փոքր առավելություն ունի նաև մարդկային ռեսուրսների և աշխատաշուկայի առումով։ 2017-ի գնահատականի համաձայն զբոսաշրջությամբ ամենամրցունակ երկրներն են Իսպանիան, Ֆրանսիան և Գերմանիան, իսկ գնային առումով ամենամրցունակներն են Իրանը, Եգիպտոսը և Մալազիան։